Есть ищем, есть мартем. Саиш Ханутяне хаскацнелю хамар русները сарнаманикин բողոքի акция են անում. Բողոքում են կառավարության նոր որոշման դեմ, ըստ որի տրանսպորտի սրճարաններից ու խանութներից օգտվելու համար պարտադիր է պատվաստման QR կոդ ունենալը. Это как религия. В моём понимании. Սա կրոնի պես մի բան է. Չես կարող վիճել, թե ինչու ես դու այս կրոնի հետևորդ, ես այն. Մարդն ինքն է որոշում, ուզում է պատվաստվում է, չի ուզում, չի պատվաստվում. Она раз добровольно, значит, человек сам решает. Եկատերինբուրգի բնակիչները տպավորություն ունեն, թե ղեկավարությունն իրենց բաժանել է սև սպիտակի։ Սպիտակները QR կոդ ունեցողներն են, սևերը չպատվաստվածները։ Աստված գիտի, թե QR կոդերով մարդկանց բաժանել նուր կարող է տանել մեզ։ Պետությունը կարծես դիտման փոքրացնի ու թուլացնի ժողովրդին, որպեսզի կարողանա հեշտ իշխել։ Да, мы люди стали маленькими и слабыми. Ուզում են վերահսկել նույնիսկ մեր անձնական կյանքը, բայց դա չի հաջողվելու նրանց։ Սա մի նոր հոլոքոստ է, կարծում են ցուցարարները։ Մոտ 200 քաղաքացի ստորագրությամբ պահանջում է վերացնել QR կոդ ունենալու պարտադրանքը։ QR կոդի դեմ պայքարում են նաև հազարավոր իտալացիներ։ Միլանում խաղաղության կամարի մոտ մեծ հանրահավաք են արել չպատվաստված քաղաքացիները։ Ելույթ է ունեցել ԱՄՆ նախկին նախագահ Ջոն Քենեդիի եղբորորդի Ռոբերտ Քենեդի կրտսերը։ Կանաչ անձնագիրը առողջության համար չէ, այլ ձեր տեղաշարժը բանկային հաշիվները վերահսկելու գործիք է։ Զանգվածային բողոքի ցույցեր են նաև Ավստրիայում։ Այդ երկրում այսօրվանից լոկդաուն է նրանց համար, ովքեր չեն ընդունել պատվաստանյութի ամբողջ չափաբաժինը։ Այդպիսի 2 միլիոն մարդ կա Ավստրիայում։ Քիչ է մնում, ասեն կամ պատվաստվիր, կամ ինքնասպան եղիր։ Այս ինչ դրամաբանություն է։ Նոր կանոնը չի գործում մինչև 12 տարեկանների համար։ Իսկ Իսրայելում արդեն պատվաստվում են 5-ից 11 տարեկան երեխաները։ Չինաստանում 3-ից 11 տարեկան արդեն 80 միլիոնից ավելի երեխա է պատվաստվել։ Այս երկրում 1 միլիարդից ավելի մարդ ընդունել է պատվաստանյութի 2 չափաբաժինն էլ։ ԱՀԿ-ի գնահատմամբ անմխիթար վիճակ է Աֆրիկայում։ Այստեղ բնակչության միայն 6.6%-ն է պատվաստվել թագավարակի դեմ։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։